Նիկոլ Փաշինյանը ինքը հայտարարել է, որ Իրանի շուրջ տեղի ունեցած իրադարձություններից հետո TRIP-ը այլևս կորցրել է Միացյալ Նահանգների համար իր առաջվա հետաքրքրությունը։ Միացյալ Նահանգներն էլ այդ TRIP-ում պետք է ունենար 74% մասնաբաժին։ Եթե ինքը հետաքրքրություն չունի, էլ ինչ TRIP։ TRIP-ն էլ ինչ է ընդամենը, Մեղրին ուզում եք հանձնեք Ադրբեջանին։ Հիմա այն մյուս մարդիկ էլ, լուրջ մարդիկ էլ ասում են, այն ձևով ոնց որ դուք եք պայմանավորվել, այդ ձևով այդ հարցը չի լուծվելու։ Պետք է լինեն անվտանգության լրացուցիչ մի քանի երաշխավորներ, որ հնարավոր լինի այդ պայմանավորվածությունները կյանքի կոչել, որովհետև ձեր պայմանավորվածությունները հələ կյանքի չեն կոչվել ու չեն էլ կոչվելու, ոնց որ մյուս բոլոր պայմանավորվածությունները։ Ուղղակի հիմա դուք նոյեմբերի 9-ի համար Ռուսաստանին եք մեղադրում, այն ժամանակի շուռ կգաք Ամերիկային կմեղադրենք, ասեն, չկատարեցին իրանց պարտավորությունները, կեղտոտները։